Սիրելի հայրենակիցներ, այսօր այս շենքում, որտեղ հավանաբար առաջինն էր այն պետական շենքերից, որի վրա բարձրացվեց եռագույնը, դեռևս 89 թվականին, չի վճռվում միայն այս ընտրությունների հարցը։ Չի վճռվում այն հարցը, թե որ քաղաքական ուժը քանի մանդատ կստանա, խորհրդարանում քանի ձայն կունենա Նիկոլ Փաշինյանը և ինչ օրենքներ կարողանա ընդունել։ Այսօր այս շենքում վճռվում է Հայաստանի ճակատագիրը, հայերիս ճակատագիրը։ Մենք ինչ երկիր ենք ուզում ունենանք, երկիր, որտեղ վերջը վերջո մենք կարողանանք մեր ազգային նպատակները կերտել, ունենալ ազգային պետություն, թե երկիր, որի սահմանադրությունը գրվելու է Բաքվում։ Երկիր, որտեղ իշխանությունը պարտադրելու է բոլորին իրենց բջջային հեռախոսները գրանցել, որ կարողանան հասկանալ ով ինչ խոսեց, ում հետ ինչ խոսեց, երբ ինչ խոսեց։ Երկիր, որտեղ ձեզ բոլորին թալանելու են։ Կարծում եք պատահական էր, որ իրանք ակցիզային հարկը բարձրացրեցին։ Դա անմիջապես ազդելու է բոլորիս գրպանի վրա։ Նիկոլ Փաշինյանը, որ ասում էր ժողովուրդը տուգանքների մատերիալ չի, իր իշխանության օրոք բազմապատիկ անգամ ավելի շատ տուգանք է վճարել, հարկեր ու տուրքեր է վճարել։ Ինչի վրա է գնացել այդ փողը։ Թող աս բացատրեն, այդ հարկերը որ հավաքում են, այդ արտաքին պարտքը որ շալակում են, մեզնից քանիսի կյանքն է բարելավել։ Վերջը վերջո, մենք, ժողովուրդը, պետք է կարողանանք բռնենք իրենց ձեռքը։ Պետք է ասենք ոչ, Հայաստանը անկախ պետություն է, այլ ոչ թե Ադրբեջանի և Թուրքիայի վիլայեթ։ Ադրբեջանցիք այնտեղից պարզ ասում են 300 000 հոգի մարդ գալու է, սրանք ասում են տես բան չկա։ Ջայլամի նման գլուխները ուրեմն թաղել են ավազի մեջ։ Չեն ասում է, չէ ադրբեջանցիք, առհատ է կգաք։ Ասում են տես բան չկա։ Հետո երբ փաստեր ես դեմ տալի, ասում են ընդդիմությունն ա մեղավոր։ Որ ընդդիմությունն ա մեղավոր, ընդդիմությունն ա հարց լուծում։ Դուք ինչի համար եք որպես իշխանություն։ Բայց մենակ այդ չէ, մենակ այդ 300 000 ադրբեջանցիները չեն։ Հիմա Եվրոպան քննարկում է մի շատ կարևոր հարց, իրանց համար օրակարգային է, այդ ապօրինի ներգաղթյալները, ձեռները կրակ են ընկել և մտածում են երրորդ երկրներ արտաքսելու մասին։ Եվ արդեն միջազգային մամուլում կան, ևս մեկ անգամ գրվել է, որ Հայաստանը դիտվում է որպես մի երկիր, որտեղ այդ, չգիտեմ, աֆղանցիներին, պակիստանցիներին, բանգլադեշցիներին տասնյակ հազարներով կարող է հետ արտաքսել։ Արտաքսեն այ մեր երկիրը։ Տենց երկիր ենք մենք ուզում, թե չենք ուզում։ Մենք ուզում ենք խոստումներով կերակրվող ժողովուրդ, թե ուզում ենք ժողովուրդ, պետություն, որը կարող է վճռականորեն ձեռքը խփել սեղանին և ասել. հերիք է։ Եվ դրա համար ես մեր բոլոր այն հայրենակիցներին, ովքեր ասում են, չէ, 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 ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, կամ դե հա զբաղվում եմ, բայց այսօր զբաղված էի, չեմ կարողացել մասնակցել այս միջոցառմանը, հասկանալ, որ այս զանգը գուժում է բոլորիս համար, բոլորիս գրպանն են մտնելու, բոլորիս հեռախոսն են մտնելու, բոլորիս ընտանիքն են մտնելու, բոլորիս են կանդալելու, պարտադրելու, որ իրենց օրակարգը սպասարկենք։ Այնպես որ, սիրելի հայրենակիցներ, միացեք մեզ, միացեք և տեր կանգնեք ձեր քվեին, միացեք և տեր կանգնենք մեր բոլորիս հայրենիքին։ Շնորհակալություն։